Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի պաշտոնակատարը Ֆորտունա մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում էր 1 ժամ և 30 րոպե։ Հարցերը տարբեր էին քաղաքականից մինչև մարզի զարգացում ու նույնիսկ հեղափոխությունից հետո մարզպետարանում աթոռակռվի քաղաքականություն։ Ինչ հեռանկար է նախատեսում նախարարությունը մարզպետարանի համար և ինչ պահանջներով է աշխատելու մարզային կառույցը։ Նախ մարզպետարանները որպես տարածքային կառավարման մարմիններ առաջիկայում որոշակի օպտիմալացման կգնան և առաջին քայլը կլինի որոշակի կրճատումները և դրա հաշվին նաև մնացյալ աշխատակիցների աշխատավարձը որոշակի բարձրացնելը։ Պապիկյանն ասում է, որ կառավարությունը մտահոգ է երկրաշարժի հետևանքով բնակֆոնդում առաջացած խնդիրներով վստահեցնում է, քայլերը գործուն են, բայց ժամկետները դեռևս հստակ չեն։ Լուծման ճանապարհը հետևյալն է. կառավարությունը պիտի ֆինանսներ հատկացնի և բնակարանների գնման վկայականներ տրամադրի այդ քաղաքացիներին, այսինքն նոր շենքերի կառուցում մի դեպքում, երբ մարզում կան բազմաթիվ լքված բնակարաններ, որոնց տերերը պատրաստ են դա շատ ավելի մատչելի գնով վաճառել, նախ կառավարության համար է շատ ավելի հեշտ լինում դրանց գնումը, և երկրորդը կարծում եմ բնակիչներն էլ դեմ չեն լինի բնակվել այնպիսի բնակարաններում, որոնք երկրաշարժից հետո կառուցված շենքերն են, բավականին ամուր են։ Կառավարությունը իր առջև ուղղակի խնդիր է դրել գումարնել, կենտրոնացնել ու այս մարդկանց խնդիրը վերջնականապես լուծել ու փակել այստեղ։ Շատ լավ, 30 տարի այդ մարդիկ սպասել են, ի վերջո երբ մոտավոր ժամկետներ չեն կարող։ Մեկ հարվածով չի կարող լինել, որովհետև չնայած հեղափոխությանը դրանով մեր բյուջեն չի շատացել, մեր ծախսերը ավելացել են, բայց եկամուտները չեն ավելացել։ Հիմա եկամուտների ավելացմանը զուգընթաց, նաև ծախսերի կրճատմանը զուգընթաց, նաև այս խնդիրը պիտի լուծենք։ Հստակ է, քաղաքականությունն ազգային ժողովի ընտրությունների ուղղությամբ համայնքապետերի գործողություններում մի շարք արգելքներ, որոնք կդիտարկվեն որպես խախտում և կիրառման դեպքում խնդիրներ կառաջացնեն համայնքապետերի համար։ Օրերս Թումանյանի համայնքապետը բարձրացրեց իր համայնքում առկային խնդրի մասին, որ 4 կիլոմետր հեռավորությամբ գտնվող ընտրատարածք հասնելու համար համայնքապետարանը տարիներ շարունակ տրանսպորտ է տրամադրել, որպեսզի ընտրողները կարողանան կատարել իրենց քաղաքացիական պարտքը։ Այսօր արդեն համայնքապետը դա չի անի, Պապիկյանը մոլորակի տաղավարում խոսեց այս խնդրի մասին, նշելով, որ ինքը ծանոթ է։ Միջպետական ճանապարհով են գալի, հիմա այդ այն մոտ պրոբլեմ, բայց ժողովուրդը ոնց կարան կգան չգիտեմ։ Այդ մտահոգությունը բարձրաձայնվել է, սա միայն Թումանյան համայնքում չէ և միայն Լոռիում չէ, որովհետև կան այո կտրված ընտրատեղամասեր, ձմեռային պայմաններ, բայց այն հարցն է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը պիտի սրա մասին կարծիք հայտնի, նաև մնացած քաղաքական ուժերի հետ գուցե քննարկում ունենանք, հասկանանք, թե հարցը ինչպես ենք կարգավորում, այսինքն երբ կառավարությունը ինքը գնա նախաձեռնողը լինի ու փորձի լուծումներ տալ, այստեղ հարց կառաջանա, որ կառավարությունը փորձում է այսպես ասած ավտոբուսներով մարդիկ տեղափոխել տեղամասեր, այսինքն այստեղ պետք է կոնսենսուս քաղաքական ուժերի, որպեսզի հավասարության սկզբունքը չխախտվի, կարելի այլ քաղաքական ուժերի հետ բանակցել և կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ միասին հասնել որոշման, որ այն համայնքները, որտեղ իրոք պրոբլեմը առկա է, գտնենք, թե ինչպես կարելի այն կարգավորել։ Հեռուստաեթերի ընթացքում խոսվեց նաև ճանապարհաշինարարության անորակ աշխատանքների, մրցույթների պատշաճ կազմակերպման, ինչպես նաև ներդրումների ուղղությամբ հարցերի մասին։ Կան պատկան մարմիններ, որոնց զբաղվում են, ու չկա մի գործ, չկա մի ճանապարհի նորոգում, որի արդյունքում ի հայտ եկած խնդիրները չեն հայտնվել իրավապահների ուշադրության կենտրոնում և դրանց ընթաց չի տրվել։ Բայց բնականաբար լուծումը սա չէ, այսինքն միայն պատժելով չէ, որ կարելի է հարցերին լուծում տալ, մենք նաև պիտի գնանք որոշակի բարեփոխումների, որ կարողանանք այս համակարգը ավելի արդյունավետ դարձնենք։ Երկրորդ ներդրող գալիս է, փորձում է Հայաստանում ներդրում կատարել, մենք առաջինը պիտի նրանց ուղղորդենք մարզեր։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարի պաշտոնակատարը պատասխանեց նաև հեռուստադիտողների տարաբնույթ հարցերին։ Անետ Կարապետյան, մոլորակ։